նախագծի հովանավոր Funny House. Սայն իրական պատկերը լավ ժամանակ անցկացնելու համար։ Օրավարձով է տրվում Լաս Վեգասում գտնվող այս հիանալի առանձնատունը։ Կատարյալ հանգստի համար այստեղ կա ամեն մի հնարավորություն։ Լոս Անջելեսից Վեգաս և հետադարձ տեղափոխումն անվճար է։ Ինչպես նաև հենց այսպես գործում են սուպեր զեղչեր։ Հեռախոս 747-231-77-14։ Վայելեք ձեր ժամանակը։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Այն հարցին, թե ինչպես կարելի է անգլերենով ասել «coming» են սպասվում, հայ լեզվաբանները պատասխանեցին «coming soon»։ Բարի երեկո, սիրել հեռուստադիտողներ, MJTV ուղի եթերում իր աշխատանքն է սկսում Armenian Evening-ը։ Այսօր, ինչպես միշտ լինելու է, շատ հետաքրքիր հաղորդում, որովհետև շատ յուրահատուկ և ինքնատիպ հյուր ունենք այսօր, այնպես որ այս պահին միացել եք, արդեն իսկ միացրել եք MJ հեռուստաընկերությունը, բոլորը միասին դիտում ենք Armenian Evening-ը և մենք դե ոնց որ ասած սկսեցինք։ Սիրել հեռուստադիտողներ, այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին։ Եվ այսպես Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center-ը, կազմակերպություն, որը օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն, օգնում է այդ մարդկանց, մեկնում է ձեռքը և վերադարձնում լիարժեք կյանքի։ Այնպես որ եթե ձեր շրջապատում կան նման մարդիկ կամ հենց դուք ունեք այդ խնդիրը և ուզում եք ձեր փազատվել, ապա ճանապարհը մեկն է 911 Detox Center-ը։ Հեռախոսամարը նույնպես մեկն է 409-9911։ Մեր նախագծի գործընկերն է Funny House ընկերությունը։ Եթե դուք ցանկանում եք լիարժեք հանգիստ անցկացնել Լաս Վեգասում և չգիտեք բալավ գնանք որտեղ այնտեղ անցկացնենք այդ մեր լավ հանգիստը, ապա այս ընկերությունը ձեզ տրամադրում է մի հիասքանչ բոլոր հարմարություններով տուն, որտեղ դուք իրոք լիարժեք կարող եք անցկացնել ձեր հանգիստը, այնպես որ էլ մտածելու կարիք չկա, եթե մեկնում եք Լաս Վեգաս, ապա անպայման դիմում եք Funny House ընկերությանը և նայն ընկերությունը ձեզ կտրամադրի բոլոր հարմարություններով տուն, որտեղ դուք կանցկացնեք ձեր հանգիստը։ Բացի դրանից, հիմա կմտածեք, բալավ լա, տունը ճարեցինք, ոնց հասնենք, ինչով հասնենք, այդ հարցն էլ է լուծված։ Funny House ընկերությունը անվճար տեղափոխում է ձեզ Լաս Վեգաս և ամենակարևորը նաև անվճար տեղափոխում է հետ Լոս Անջելես, այնպես որ այդ հարցն էլ է լուծված։ Բացի դրանից, այս պահին շատ հետաքրքիր և ինքնատիպ և բավականին այսպես լուրջ զեղչեր են գործում։ Մի խոսքով կարծում եմ այսքանից հետո, անգամ եթե դուք չունեք ցանկություն մեկնել Լաս Վեգաս, սրանից հետո հենց հիմա պետք է մեկնեք, հենց հիմա պլանավորեք, զանգարեք, կասեք հեռախոսահամարը, ասեմ սիրով, հեռախոսահամարը 747-231-77-14, զանգարեք հենց հիմա, պայմանավորվեք, կզանգեք ինձ, ես էլ ձեզ հետ կգամ։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, հիմա շատ արագ կընթերցեմ այսօրվա մեր նորություններ ընդգրկված և այնուհետև սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Հին մարդիկ սովորել են խոսել 1.5 միլիոն տարի առաջ, այս մասին ասվում է Ռեդինգի համալսարանի հետազոտության մեջ։ Գիտեք հետաքրքիր ինչն է, որ հին մարդիկ 1.5 միլիոն տարի առաջ սովորել են խոսել, իսկ ժամանակակից մարդիկ խոսելուց զուրկ են։ Ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ բելուգա կետը փոխում է գլխի ձևը այլ կետերի հետ շփվելու համար։ Պաստորեն սրա գլուխն է կերան։ Սիրել հեռուստադիտողներ, իսկ մենք կմիանանք մի քանի վարկյանից և արդեն սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Եվ այսպես այսօր Armenian Evening նախագծի հյուրն է սիրված երգչուհի Եվա Եգանյանը։ Եվա ջան, բարի երեկո։ Բարի երեկո, Արմեն ջան։ Շատ ուրախ եմ քեզ տեսնել մեր տաղավարում, ուրախ եմ, որ այսօրվա մեր երեկոն կանցկացնենք միասին։
Նմանապես։ Շնորհակալ եմ հրավերին։ Շնորհակալ եմ։ Եվա ջան, դե իհարկե ժողովրդական երգիչ նախագծից մենք բոլորս իմացանք տաղանդավոր շատ երգչու մասին, բայց դրան մենք անդրադառնանք։ Ես հիմա ուզում եմ ավելի մի քիչ հետ գնանք, հա, որովհետև մենք ժողովրդական երգիչ նախագծում տեսանք ժողովրդական երգչու, բայց եթե գանք տարիներ առաջ, ապա շատ հնարավոր է, որ տեսնենք եւ մի հրաշալի մի տաղանդավոր դաշնակահար Եվա Եգանյան։ Տեսնենք ոչ թե ժողովրդական երգչուի, այլ դասական, հա, դասական երգչի։ Ինչու հենց ընտրվեց, այսինքն ոնց ստացվեց, որ ընտրվեց այն ժողովրդական ուղին, եւ մի քիչ նաեւ պատմենք, այսինքն այդ մասին նույնպես խոսենք, որովհետեւ դու եւ դաշնակահար, եւ կոմպոզիտոր, ու կոմպոզիտորի մասին այսօր անդրադառնալու ենք քիչ ուշ։ Լավ, տեղեկացած ես իմ անցած ուղու մասին, շնորհակալ եմ։ Ուրեմն, պիտի սկսեմ մանկությունից, որովհետև ամեն ինչ այդտեղից է սկսվել։ Ես երբ որ մտա գիտակցական կյանք, արդեն այսպես էր, որ ես գիտեի, որ ես պիտի դառնամ երգչուհի, դա իմ երազանքն էր, եւ քանի որ մի ընտանիքում էի, որտեղ պապաս երաժիշտ էր, եւ ես տեսնում էի, թե ինչքան անաշրջագայում աշխարհի տարբեր երկրներ գնում, ես էլ էի ուզում, որ այ մեծանամ, ես էլ գնամ, շրջեմ, աշխարհով մեկ ելույթ ունենամ, բայց այն ժամանակ դեռ ժողովրդականի մասին պատկերացում էլ չկար, եւ մամաս էր ինձ սովորեցնում երգեր, օտար լեզուներով, ֆրանսերեն, անգլերեն, այո, ինքը սովորեցնում էր երգեր ինձ, պապաս նվագում էր, ես երգում էի, ու այսպես երազանքներով լի երեխայի մեծանում։ Հետո երբ եկավ արդեն երաժշտական դպրոց ընդունվելու ժամանակը, ինչպես ծնողներս իրար հետ խոսում էին, մամաս ասում էր, երեխուն, որ տանք դաշնամուրի կարող է հետո հիասթափվի, դժվարանա, քանի որ ինքը երգն աշատ սիրում, ուզում ես տանք վոկալը, հետո երկրորդ բաժինը դաշնամուրը, ու այսպես իսկապես այդպես եղավ, դասական վոկալի բաժինն ընդունվեցի մի հրաշալի մասնագետի մոտ, Մարգարիտա Իվանովնայի մոտ, ով կոնսերվատորիայի պրոֆեսոր էր այն ժամանակ, եւ սովորեցնում էր լուրջ երգեր։ Եվ ես 8 տարեկան էի եւ չգիտեի էլ, որ երաժշտական դպրոցներում կամ այդ տարիքի երեխեքը երգում են ցիտիկ, ծաղիկ, թրչում, բան, ու ես երգում էի լուրջ արիաներ, դեռ նոտաներն էլ չգիտեի, որտեվ զուգահեռ սոլֆեջոյի անցնում, դեռ լրիվ չէի սովորել, ու այսպես լուրջ գործեր էի երգում եւ շատ սիրում էի, ու հիշում եմ մի անգամ պապաս իր ընկերոջ հետ, տաղանդավոր երաժիշտ Կաչիկ Սահակյանի հետ խոսելուց ասեց, գիտես, տենց բարդ երգեր ա Եվան երգում, սենց երգեր են, հա, երաժշտական դպրոցում տալիս, ու ես նոր գլխինգա, ավտորեն երաժշտական դպրոցներում ավելի հեշտ ծրագիր են անցնում, մի տարբերություն են մասնագետի, ով մեզ շատ լուրջ էր մոտենում, այնպես էր մեզ դասավանդում, ինչպես իր ուսանողներին կոնսերվատորիայում։ Եվ այդպես զուգահեռ սովորեցի դաշնամուրային բաժնում, հետո բացվեց ստեղծագործական բաժին եւ ես սկսել էի ստեղծագործել, սովորեցի նաեւ ստեղծագործական բաժնում, այսօր բոլորի անունները եկեք տամ, էլ իմ շատ սիրելի Սաթենիկ Մեհրաբյանի մոտ, ով ինձ հետ շատ լավ աշխատեց եւ որպես դաշնակահար եւ կոմպոզիցիայի դասեր ինձ տվեց, ու ես հաջորդ քայլը արդեն բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվելու համար մտածում էի, լավ, հիմա որ բաժինը պիտի ընդունվեմ, այդ տարիներին արդեն մի փոքր փոխվել էր իմ ուղղվածությունը, որովհետև երեխա ժամանակ ես որոշել էի դասական երգչուհի պիտի դառնամ, պիտի մեծ բեմերում երգեմ, դասական, բայց հետո չգիտեմ, երևի շատ ժամանակ անցավ, մինչև դպրոցը ավարտեցի, եւ կարողա նաեւ այն էր փաստը, որ Հայաստանում դասական արվեստը այդքան էլ շատ տարածված չէ, այո, այո, եւ այդպես էր արտնացել էստրադային ժանրի հանդեպ, եւ սկսել էի էստրադային երգեր նաեւ գրել, գրում էի Լարային Քարյակ ունեի գրած արդեն դպրոցական տարիներին, այո, այո, այդ կոմպոզիցիայում սովորել տարիներին, ձայնի եւ թավջութակի համար պիես գրեցի Լարային Քարյակ, հա, որ դրանով էլ ընդունվել եմ կոնսերվատորիա, հենց այդ բաժինը ստեղծագործակ, եւ նաեւ էստրադային երգեր էի գրում, եւ որոշել էի, որ լավ, երևի թե կշարունակեմ ավելի շատ էստրադային ժանրով, բայց կոնսերվատորիա ընդունվելուց շատ լուրջ մտածում էինք, ինչ բաժին ընդունվել, որպեսզի առաջին հերթին դառնա։ Ընտրծամաղներ էլի մտածում էին ոնց անել, չէ՞ որ։ Այո, այո, այո։
Հա, դասատուս, պապաս, մամաս, այսպես խոսում էին, ասում էին, որ պապաս ասում էր, ուզում եմ Եվան առաջին հերթին լինի լավ երաժիշտ, հետո որ ճյուղը կընտրի, դասականը թե էստրադայինը, դա ինքը թող հետո որոշի, բայց թող լինի լավ երաժիշտ, ու քանի որ ստեղծագործում էին, կոնսերվատորիայում ընդունվեցի հենց դասական կոմպոզիցիայի բաժինը, որնի դեպ երևի թե չեմ սխալվի, որ ասեմ ամենաբարդն է, այնտեղ մենք առավոտից գիշեր սովորում էինք, հետո հիշում պարտիտուրները ձեռս գնում էի ու չկար, որ այսօր դասերս վերջացրեցի, այդպիսի բան չկար, վերջացրեցի, հիմա մյուս տակտը գրի, մյուս գործը գրի, այսպես էր անթաց ստեղծագործական պրոցեսի մեջ, եւ Լուսահոգի Ռուբեն Սարգսյանի դասարանն ընդունվեցի, 6 տարի սովորեցի, այդ տարիներին նաեւ Արմեն Գևորքյանի մոտ սովորեցի էստրադային վոկալ, ուղղակի մասնավոր, եւ արդեն սեր էր արտնացել ժողովրդական երգը, այո, Արյան կանչներ, էլի արմատների կանչներ, սկսել էի հետաքրքրվել ժողովրդական երգերով, եւ 2012 թվականին դեռ կոնսերվատորիայի ուսանող էի, ժողովրդական երգիչ նախագծի հայտերն էին ընդունվում, որոշեցի, որ պիտի մասնակցեմ, բայց մինչև դա արդեն որ երգում էի, հայրիկս ինձ Թովմաս Պողոսյանի մոտ տարա, որպեսզի նա լսի, եւ հիշում եմ պարոն Պողոսյանի խոսքերը, որ ասաց, աղջիկս, ինչու այսքան ժամանակ ես չէինք ճանաչում, դե ասացի, որտեվ չէ երգում, նոր եմ բացահայտել իմ մեջ այս ամեն ինչը, եւ որոշել եմ, որ պիտի ժողովրդական երգով նաեւ շարունակեմ, եւ ենտեղ Մխիթար Քեցյաններ ու մոտ ես պարապեցի, ապա ինձ տարան ազգային նվագարաններ, եւ ես ծանոթացա Նորայր Դավթյանի հետ, մայստրոյի հետ, եւ 2011 թվականից ենտեղ եմ երգում, մինչ էստեղ տեղափոխվել ես, այո, մինչ էստեղ տեղափոխվել եւ ժողովրդական երգին նույնպես կանրադառնանք, այ դու ասեցիր, բայց ես ուզում եմ պարզապես նաեւ մեր հեռուստադիտողներին նույնպես ներկայացնեմ, այո, հրաշալի երաժշտական ընտանիք, և Եվայի հայրիկը Բորիս Եգանյանը, շատ սիրված ակորդեոնոր, նաև եղբայրը Հովսեփը, չէ՞, հարվածային գործիքներ, տես փաստորեն Թովմաս Պողոս, երբ որ ասում էր, ինչու քեզ մասին չենք իմացել, դու պետք է ասեր, որովհետև մաման փոքր ժամանակ ինձ էստրադային երգեր էր տանում սովորացնում, ոչ թե ժողովրդական, այ ինչու փոքր ժամանակ, այսինքն փաստորեն այդքան էլ այնուամենայնիվ մայրիկն էր դեպի երգեր տանում, ոչ թե հայրիկը, հա, որ սովորացնում էր, մայրիկս ինքը լեզվաբան է, բայց հրաշալի երգում է եւ շատ լավ ականջ ունի, շատ լավ սլուկ ունի, շատ լավ երաժշտական ընդունակություններ ունի, եւ ինձ այսպես մաքուր այդ երգերը սովորեցնում էր ֆրանսերեն, անգլերեն, հա, գիտես Եվա ջան, սովորաբար, այ գիտես, ես նկատել եմ մեր հյուրերը, երբ գալիս են երգիչ երգչուները, շատ շատերը իհարկե ժամանակին այսպես անցել են դաշնամուր, այս դաշնակահարներ են, միշտ երգիչ լինում են դաշնակահար, հետո դառնում են երգիչ, բայց երբեք ինձ մոտ հյուր չի եղել դաշնակահար, ով ժամանակին եղել է երգիչ, հետո երգը թողել է եւ անցել է այդ դաշտ, ինչու՞մն է գաղտնիքը, այսինքն դա պարզապես ավելի ստեղծագործական առումով ավելի մոտ է, ավելի հարազատ է, որտեղ միշտ այդ պրոցեսը, հա, դաշնամուրից դեպի երգ ավելի միշտ հաճախ է լինում, քան երգից դեպի դաշնամուր, ասեմ, որովհետեւ պապաս որ շատ էր ուզում ես գործիքի տիրապետ էի, ես ինձ միշտ փոքր ժամանակ ասում էին, երբ որ դու դաշնամուր նվագես, դու ավելի ճիշտ կերգես, դու ավելի կամ որ շատ կարդաս, քո երգի մեջ կերևա այդ կարդացած, այդ ես երեխա էի ու լավ չէի հասկանում, մինչև որ մեծացա, իսկապես, երբ որ դու մի գործիք ես տիրապետում, դու ուրիշ ձևով ես այդ երգը ներկայացնում։ Իսկ ձեր երաժշտական ընտանիքում, դե բնականաբար դու այսպես լավ տաղանդավոր, շատ արդեն փոքրիկ սկսնակի երգչուհի, այնպես ասեմ, դե հայրդ արդեն ճանաչված երաժիշտ, եղբայրդ, այ երաժշտական ընտանիք փաստորեն, երբ որ հավաքվում են, հա, առիթներ էր լինում, ով էր ավելաշատը տուժում սմարագայում, չէ, որովհետև միշտ ինչ-որ մեկը պետք է իր տաղանդը ցույց տա, ով է ձերը, այսինքն ավելի շատ պարտադիր ես պիտի երգեի, այո, դա պարտադիր է, երբ որ երեխա երգում էի, դե դասական գործերը, որ ինձ դասատուս սովորեցնում էր, նաև Կոմիտաս պարտադիր, մենք ես 9 տարեկանում շատ լուրջ երգեր էի երգում, և այդպես տան հավաքներին ես կանգնում էի աթոռին և երգում էի դասական գործեր, նաև հայկական Կոմիտաս,
Հետո արդեն դա մի քիչ փոխվեց, էստրադային նվագում էի, Բաբաջանյանի երգերն էի նվագում երգում, ու մի օր էլի հավաք էր մեր տանը, ասացին ինչ կերգես, ասացի քեզանից մաս չունիմ, ու այսպես պապաս զարմացած ինձ նայեց, ինչ ես ասում, ոնց քեզանից մաս չունիմ, որտեղ դեռ չգիտեմ, որ ես ժողովրդական երգում եմ, ասացի այո, ու սկսեցի երգել։ Այո, հիմա թե փաստորեն շատ պատահական փաստորեն հայտնվեցիր, հա, ժողովրդական երգիչ նախագծում։ Այո։ Եվ միանգամից այսպես հաջողություն։ Բացի միանգամից հաջողություն ստացվեց։ Այո, ինձ մարդիկ մեծ մասան հանդիսատեսը ճանաչեց որպես ժողովրդական երգչուհի։ Այո։ Ես ուզում եմ անպայման, այո, բայց մենք անպայման, երբ որ մեր հարցազրույցի ժամանակ նույնպես այդ ամենի մասին իմանանք, որովհետև Եվան եւ Տաղանդավոր դաշնակարը եւ իհարկե Տաղանդավոր նաեւ վոկալ եւ դասական։ Ավելի շատ եկեք ասեմ ստեղծագործող։ Ստեղծագործող, կոմպոզիտոր։ Ես ինչու դա մի քիչ չեմ նշում, որովհետև մենք այսօր առիթ ունենալու ենք անպայման անդրադառնանք եւ դա նշելու ենք այնպես որպես երգահան, կոմպոզիտոր արդեն Եվա Եգանյանին։ Եվ այ Եվա ջան, փաստորեն այդ հաջողությունը ժողովրդական երգիչ նախագծից հետո դա որոշակի առումով քեզ էսպես ավելի պարտավորեցնում է, թե ավելի դու զգացիր, որ պետք է այս ուղությունով շարունակես։ Չէ, դա արյան կանչն էր, որը իմ գենի մեջ կա, որովհետեւ ես երբ որ երեխայի պապիկս պատմում էր իր ծնողների մասին, ինչպես են գաղթել, բան, այդ հայրենասիրությունը այդ ժամանակվանց իմ մեջ առաջանում էր, նաև պապիկս շատ լավ հրաշալի ժողովրդական երգեր էր երգում, ես դա լսել եմ։ Պարզապես ես չգիտեի, որ ես կերգեմ կամ մի օր այդքան խորը ուսումնասիրեմ, որովհետև ժողովրդական երգը բազմաշերտ է, եւ ես առիթ եմ ունեցել լավագույն խմբերում աշխատել Հայաստանում, եւ շատ սովորել եմ, շատ ու միայն աշուգական երգը չէ, ֆոլկլորը, դա անասելի գանձեր ունենք մենք, որ ցավոք սրտի այսօր կամ չեն խոսում, կամ չեն երգում։ Ժողովրդականը շատերը հասկանում են միայն այդ աշուգական երգերը, որը էլի հրաշալի գանձեր են, բայց ֆոլկլորի հիման վրա է այդ ամենը կառուցվել, պիտի չմոռանանք։ Միանշանակ, իրավացի ես, միանշանակ։ Եվ Արմեն ջան, ասեմ, ժողովրդական երգչից հետո բացվեց իմ մեծ ճանապարհը դեպի երգարվեստ, առաջին հյուրախաղը հենց եղավ Ամերիկայի Միացյալ Նահանգներ 2013 թվականին, հետո ես ընդունվեցի արդեն 1 տարի առաջ համագործակցում էի ազգային նվագարանների պետական նվագախմբի հետ, մեներքչուհի էի միշտ հանդես գալիս, եւ մինչ օրս, մինչ այստեղ տեղափոխվելս, ապա 13 թվականին ընդունվեցի Հայաստանի գուսանական եւ ժողովրդական երգի պետական անսամբլ որպես մեներքչուհի, 6 տարի այնտեղ եմ աշխատել, հետո ազգային նվագարաններում նույնպես արդեն հաստիկ պետականորեն ձևակերպվեց իմ համար եւ եւս երկու երկչի համար արդեն պետական էինք աշխատում որպես, եւ ակունկ ազգագրական երկի պարի համույթում եմ նաեւ աշխատել որպես արտիստ, հրաշալի հուշեր ունեմ կապված իմ հայաստանյան կյանքի հետ, շատ բուրըն, շատ Եվա ջան, մենք կանադառնանք իհարկե ամերիկան տեղափոխվելուն, գիտես սովորաբար միշտ իմ հյուրերը երբ գալիս են ասում, երբ առաջ անգամ մենք հայտնվեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, առաջին մենահամերգներով առաջին էստեղ ենք եկել, այն չէ հեռուստակերսինի, այդ որ առաջին անգամ հայտնվեցիր հյուրախաղերով Ամերիկայի Միացյալ Նահանգ, նույնպես առաջին էստեղ չես եկել։ Չէ, քանի որ այս հեռուստաալիքի չեր հրավիրել, հա, էստեղ չեմ եկել։ Այո, դե ոնց է դա ստացվեց այդպես։ Այդտեղ չի լինում։ Հաջորդ անգամները եկել եմ, շատ եմ եկել այնտեղ, հա։ Այո, շատ։ Շատ հարազատ վայր է ինձ։ Եվ փաստորեն ընդամենը 1 տարի, հա, 1 տարի ինչ տեղափոխվել ես Միացյալ Նահանգներ։ Գրեթե 1 տարի, եւ ես ուզում եմ անպայման նշել, որ փաստորեն այդ երաշտական ընտանիքը, որը Եվանից էլ, այստեղ նույնպես ունի հրաշալի երաշտական ընտանիք, շատ տաղանդավոր ամուսին, նույնպես երաժիշտ Ռոման ջեր ողջուններս նույնպես քո ամուսնուն, եւ նաեւ հաշվանելով, որ բավականին վերջերս այսպես նաեւ կազմել եք ընտանիք, իհարկե ձեզ մաղթում եմ հաջողություններ, երջանկություն, եւ կարծում եմ այդ երաշտական ձեր ընտանիքը շատ դեռ իհարկե զարմանալու առիթներ կունենանք ստեղծագործական։ Հենց այդ առիթն է եղել, ռոման է պատճառն եղել, որ ես այսօր այստեղ եմ ապրում։ Ահա։ Եթե բազմիցս եղել եմ աշխարհի տարբեր երկրներում եւ ամենաշատ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, տարբեր նահանգներում, տարբեր քաղաքներում, բայց երբեք միտք չի եղել, որ գամ մնամ, ինձ շատ են ասել, նախորդ անգամ էլ, որ էստեղ էի, ընկերները, ծանոթներս, էստեղ շատ ընկերներ ունեմ, ասում էին, եւ մնա, էլի մնա, ասում էի, չէ, անհնար է, չէ, ես պիտի գնամ Հայաստան,
Բայց քանի որ սա կապված էր արդեն անձնական կյանքի հետ, ամուսնություն էր, այդպես ստացվեց, որ ես էլ տեղափոխվեցի այստեղ։ Եվա ջան, այդ նոր է կամուսնացած։ Մի քանի տարեկան է, արդեն դու կհամոզես Ռոմայից կգնաս արդեն Երևան։ Դա տենց է տարիների ընթացքում։ Շատ լավ, հիմա ես կցանկանամ, որպեսզի մենք անցնենք մեր հաղորդման հաջորդ տեջին։ Այն է, այս պահին միասին մի փոքրիկ խաղ ենք անցկացնելու։ Մենք միասին լսելու ենք երեք հատ երգ։ Երկերը քեզ կարող են լինել ծանոթ, անծանոթ, կարող են ճանաչված, ոչ ճանաչված, պարզապես երկի բարերին ենք, հա, հետևում։ Բավականին քեզ հեշտ կլինի այն առումով, որ դու ստեղծագործող ես, երևի կարծում եմ կգուշակես, եւ ընդհատվելու է երկը։ Ես 4 տարբերակ ասել եմ, որից մեկը ճիշտ է լինելու, 3-ը սխալ։ Մենք կփորձենք միասին գտնենք ճիշտ տարբերակը, ես է քեզ կփորձեմ օգնել, լավ։ Շատ լավ։ Եվ այսպես, սիրել հեռուստադիտողներ, Եվա Եգանյանը հենց հիմա այս պահին անցնում ենք մեր հաջորդ հաղորդման հաջորդ տեջին և սկսում ենք մեր խաղը։ Եվ այսպես, առաջին երկին հատվածը խնդրեմ։ Նորից գալն է գալիս, նորից երես չի գալիս, նորից սկսել է գալիս, սերն է կամ նորից սրպիս, աչքս հազիվ է կացվում, շուտ երես ենք երուզում, նիրպես ապտեր ժետում է, մեն աչքես է ետարվում, արի փոքի տալիս դու, ամպուտապ ես դու ել դուր, արի մի հատ ինձ գրկի, արի մի հատ ինձ գրկի, հիմա շարունակությունը, արի մի հատ ինձ գրկի, օր ու գիշեր ինձ սիրի, ահա, երկրորդ տարբերակը, արի մի հատ ինձ գրկի, ինձ պաչի ուշքս անցնի, տես, արի մի հատ ինձ գրկի, թող քո մեջքը բռնվի, և չորրորդ տարբերակը, արի մի հատ ինձ գրկի, մեջքիս տակ մի հատ քորի, Եվ այսպես օր ու գիշեր ինձ սիրի, տարբերակ ինձ պաչի ուշքս անցնի, թող քո մեջքը բռնվի, մեջքիս տակ մի հատ քորի։ Երկու հատ մեջքի հետ կապված բաներ են այստեղ։ Կարող լավ մեջք ունենալն է։ Կարծում եմ առաջին տարբերակը։ Այսինքն արի մի հատ ինձ գրկի, օր ու գիշեր ինձ սիրի։ Այո, կարծում եմ։ Իսկ մեջքը քորել դնում ենք մի կողմ։ Այո, լավ դրեցին մի կողմ, բռնվել եմ մի կողմ, որովհետև նա կարելի է սիրո մերսել եւ վերջացնել։ Բա ինձ պաչի ուշքս անցնի, չէ՞։ Այդ ոնց պիտի պաչի, որ ուշքը անցնի։ Այլ է, դու սենց պաչել չէ, դու ծուծ։ Այդ ոնց պաչի չէ։ Այն մի հատ ինձ գրկի, օր ու գիշեր ինձ սիրի, այդ տարբերակը շատ լավ։ Համենապես եթե դա անգամ սխալ լինի, մենք երկու տարբերակ դեռ ունենք։ Ահա, չենք մտածում դրա մասին։ Արի մի հատ ինձ գրկի, օր ու գիշեր ինձ սիրի, այս տարբերակը ընտրեց Եվան, մենք լսենք ճիշտ տարբերակը եւ անցնենք երկրորդ երգի հատվածին։ Արի փոքի տալիս դու, ամբողջապես ես դու ել դու, արի մի հատ ինձ գրկի, ինձ պաչի ուշքս անցնի, ինձ պաչի ուշքս անցնի, այո, այո, պաստորեն դա պարզապես ցանկություն էր։ Երկի բարերի մեջ ցանկություններ, որը բավականին դժվար ցանկություն։ Եվ ջան, 1-0 պարտվում ենք, բայց իհարկե չենք ուսահատվում, որովհետև դեռ ամեն ինչ արջևում է։ Այո։ Եվ այսպես 1-0 պարտվում ենք եւ խնդրեմ այս պահին լսում ենք երկրորդ երգի հատվածը։ Մանր, մանր, մանարի, գիշերները տունարի։ Այս շարունակությունն է, արի գրկեմ ու սիրեմ, այս են շարունակությունը, չի երկի շարունակությունը։ Գիշերները տունարի, արի գրկեմ ու սիրեմ, գիշերները տունարի, արի հաց սարքի ուտեմ, որովհետև մարդը սոված է, վերջապես արած ուտի, շատ տրամաբանական է, երրորդը, գիշերները տունարի, արի կարոտս առնեմ, և չորրորդ տարբերակը, գիշերները տուն արի, առավոտ էլի գնա։ Արի որ կարոտս առնեմ։ Այդպես հստակ ասում ես։ Այո։ Իսկ արի հատ սարքի ուտեմ, չէ՞։ Որտե՞վ տես գիշերները տուն արի, արի մարդը եկել է աշխատանքի։ Գիշերները լավ չի ուտելը։ Դրա համար կարծում եմ։ Բայց դե՞ ինքն է գիշեր եկել գործից, այսինքն արի հատ սարքի ուտեմ, եկել ասո, կամ ինքը գիշեր չի եկել, ինքը ցերեկվանից եկել է, բայց հատ սարքող չկա, ինքը ասում է գիշերները տուն արի, հաց դուր գոնե ես ուտեմ, որ գնամ առավոտ։
Որպես տարբերակ եմ առաջարկում։ Ահա, չէ, եկեք ես իմ ընտրած տարբերակը։ Արի կարոտս առնեմ, գրկեմ ու սիրեմ չենք դնում, որովհետև մենք են առաջ երկից արդեն գրկել սիրել եմ, հերիքա այսենց կուշտենք։ Պաչելուշ ուշկից գրկել սիրելուց այսենց կուշտենք։ Գիշերները տունարե, արի կարոտս առնեմ։ Ընտրեց այս տարբերակը Եվան, ճիշտ է դա թե ոչ, մենք հիմա կլսենք եւ կանցնենք երրորդ վերջին երգին, խնդրեմ։ Այո, աջեվա գիտեի ոնց է, գիտեի։ Չէ, ուղակի ուղակի գուշակեցի։ 1-1 տրամաբանական։ 1-1 շատ լավ։ Դե արդեն վերջին երրորդ երկն ենք։ Հիմա կտեսնենք կհաղթենք թե չէ։ Մենք պետք է հաղթենք։ Սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ դուք հիմա նույնպես միասին մասնակցում եք եւ օգնել։ Եվ այ այս ասա, այս ասա ու գիտի։ Խնդրեմ երրորդ հատվածը։ Շատ ուշ է, արդեն երեսիդ կասեմ։ Ահա։ Էլ ես չեմ ուզում քեզ նորից սիրել։ Շատ ուշ է, արդեն երեսիդ կասեմ, իմ վերքը խորն է, դժվար թե ներեմ։ Շատ ուշ է, արդեն երեսիդ կասեմ, ասելուց հետո մի բան էլ կանեմ։ Եվ չորրորդ տարբերակը, շատ ուշ է, արդեն երեսիդ կասեմ, պետք լինի նաև կնգատ էլ կասեմ։ Այսպես կանանի կանչեք, կոնա գիտեք, շանտաժի է ենթարկում Աննամուտ։ Երկրորդ տարբերակը մի հատ էլ ասեք։ Շատ բարի։ Իմ վերքը խորն է, դժվար թե ներեմ։ Առաջինը, նորից կրկնեմ։ Էլ ես չեմ ուզում քեզ նորից սիրեմ, 1։ Իմ վերքը խորն է, դժվար թե ներեմ, 2։ Ասելուց հետո մի բան էլ կանեմ, 3։ Պետք լինի նաև կնգատ էլ ասեմ, 4։ Ես առաջարկում 4 տարբերակը։ Շատ ակտուալ է, որովհետև հենց բանը կնգատ ասեմ, հա։ Այսինքն լավ չէ լի մի ասելը խնդրում։ Եկեք ընտրենք երկրորդը, իմ վերքը խորն է, դժվար թեներ է։ Այսինքն շատ ուշի արդեն երեսիդ կասեմ, ու դրանից հետո իմ վերքը խորն է, դժվար թեներ է։ Մի տեսակ ես իհարկե չեմ, կարող է եւ դա լինի։ Տեստեղ կա տաբ, լավ, այդ դնենք կնոջը, դնենք Միկոմ, դրեցինք Միկոմ, այստեղ շատ ուշի արդեն երեսիդ կասեմ, էլ ես չեմ ուզում քեզ նորից սիրեմ։ Ասենց երեսին ասում է, լսի, էլ ես չեմ ուզում քեզ նորից սիրեմ, գնա, կորչի այստեղից։ Էնի չէ, չեմ գնա, չես գնա, կնգատ կասեմ։ Չէլի գալցենք, գալցենք 4-րդ տարբերակին։ Հա։ Հələ։ Պոդքասթը ես էլ 4-րդ ընտրեմ էլի։ Դու էլ պատկ։ Պոդքասթը 4-րդն է։ Այստիկը դու, ես ուզում եմ, որ ուշադրություն դարձնենք առաջին տողին, շատ ուշ է, արդեն երեսիդ կասեմ։ Այո։ Այսինքն, ասենց կշփացնեմ երեսիդ, գիտես ինչ կա, այդ ինչ կուտակվել ամեն ինչ կասեմ քեզ։ Այսինքն այդ ատելություն է, էլի։ Որտեվ դես շատ ուշ է, արդեն երեսիդ կասեմ, ի վերքը խորն է, դժվար թե ներեմ։ Դե 30 ասել, 30-ին ասելու չի ինձ թվում։ Ես չեմ համոզում քեզ, կարող է դա լինի։ Հիմա համոզելու եք առաջին ասեմ։ Չէ, դե ասելուց հետո մի բան էլ կանեմ, էդ էլ կա, շատ որտեղ երեսիդ կասեմ, այսինքն կասեմ ու մի հատ էլ ասես, մի հատ ասես ապտակ կատեմ, ասես նոթել ասես ապտակ, ասես մի հատ ասես։ Ասա Եվա ջան, հիմա որ կրվեցի, ինչ ա լինելու։ Չէ, ոչ մի բան չի լինելու, բայց ես չեմ ուզում պարտել, մենք պետք է հաղթենք միասին։ Հա, միայն հաղթ։ Դրա համար դու ընտրում ես ին վերք խորնը, դժվար թե ներեմ։ Այդ տարբերակն ես ընտրում։ Շատ լավ։ Եվան ընտրեց, շատ ուշի արդեն երեսիդ կասեն, ին վերքը խորն է, դժվար թե ներեմ, այդ տարբերակը ճիշտ է, դա թե ոչ մենք հիմա կլսենք եւ կտեսնենք Եվան հաղթեց թե ոչ։ Խնդրեմ։ Ha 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 ha!
Բրավո, 2-1 Եվան Եգանյանը հաղթեց։ Եվան ջան, բրավո։ Դու գուշակեցիր, ճիշտ, այսինքն բացարձակ ես քեզ չեմ օգնել, որովհետև դու ասացիր, ես լուրում եմ շեղել, չստացվեց, շատ լավ։ Եվան ջան, դե հիմա խնդրեմ մի քիչ անցնենք արդեն ստեղծագործական նոր պրոյեկտներին, որովհետև ես գիտեմ, որ սպասում են շատ հետաքրքիր նոր համերգներ են սպասվում, արի մի քիչ զրուցենք այդ ամենի մասին, նաև ծանոթացնենք մեր հեռուստադիտողներին, նաև այստեղ Լոս Անջելեսում մեր հայրենակիցներին նույնպես տեղեկացնենք, որպեսզի անպայման ներկա գտնվեն, որովհետև շատ կարևոր եւ միջոցառումներ են սպասում, խնդրեմ։ Ստեղծագործություններից խոսեմ առաջինը, թե համերգների։ Ստեղծագործություններից խոսեմ, հետո արդեն կխոսենք համերգներից։ Ես շատ ստեղծագործություններ ունեմ, որոնք կան YouTube-ում։ Իմ դասական գործերը ցավոք սրտի չկան, դեռ չկան, հուսով եմ, որ կլինեն կենտրոնի նվագախմբի հետ առաջին աստված անպայման համերգներ կունենամ ու դրանք էլ կտեղադրեմ, որպեսզի նաև իմանան որպես ստեղծագործող դասական ժանրում, իսկ էստրադային եւ ժողովրդական ժանրի իմ գործերը կան YouTube-ում։ Էլի գարուն կգա երկը, որը ժողովրդական ժանրում եմ ստեղծագործել Չարենցի խոսքերով, Երկիր իմ սուրբը, որը էստրադային ժանրի երգ է, որի խոսքերի հեղինակը Ամերիկա Հայբանաստեղծ Կայլակն է։ Օ, էլի այնտեղ տարբեր երգեր, ուզում եմ խոսել նաև ու երջանիկ եմ ես երգի մասին, որը եւ խոսքերի եւ երաժշտության հեղինակը ես եմ, որը այսօր այսօր Հայաստանում լավագույն սերիալներից մեկի սաունդթրեքն է դարձել այդ երգը, ապա Իմ հին ու նոր Հայաստանը, որի մասին շատ եմ խոսել ընտելի եթերների ժամանակ, պատմել եմ ինչպես ծնվեց երգը, դա շատ երկար է, ովքեր կցանկանան կարող են լսել իմ հարցազրույցները այդ երգի հետ կապված, այդ երգը գրել եմ պատերազմից առաջ 2020 թվականի փետրվար ամսին, եւ ինչ ժամանակ էր պետք որ կազդուրվեի այդ ամեն ինչից, եւ անցյալ տարի ես ծայնագրվեցի եւ թողարկեցի տեսահոլովակը իմ հին ու նոր Հայաստանի։ Եվ բավականին վերջերս նորից իմ հեղինակային երգը ներկայացրել եմ մեր հանրությանը, որը իմ սիրո պատմությունն է, իմ եւ Ռոմայի սիրո մասին է, այդ ինչ որ ես ապրել եմ, դա հանձնել եմ։ Այսինքն շատ բավականին այսպես, այո, իրոք հրաշալի է, բրավո Եվա ջան։ Մարդը հոլովակ նկարահանվեց, այստեղ է նկարահանվել, Ռոման դե բնականաբար գործիքավորել է եւ երկուսով ենք տեսահոլովակի մեջ։ Դա իմ վերջին աշխատանքն է, որը ներկայացել եմ հանրության դատին, բայց այսօր մեր ստուդիայում շատ գործեր են իրականանում։ Եվ նոր երգեր, նոր տեսահոլովակներ անպայման իհարկե լինելու են։ Այո, շատ հետաքրքիր մի գործ ենք պատրաստում, փակագծերը չբացեմ, շատ հետաքրքիր, որ կարծում եմ, որ բոլորը շատ կսիրեն, շատ նոր կհնչի իրենց ականջին։ Եվ այդպես շարունակական ստեղծագործական process-ի մեջ ենք։ Շատ լավ, հրաշալի է։ Դե ամենայն դեպս սիրով կսպասենք այդ եւ տեսահոլովակներին եւ երգերին, որովհետեւ շատ հաջողված, շատ սիրված են, ես ասեմ։ Եվ Եվա ջան, հիմա կխնդրեմ մի քանի նաեւ ծանոթացնես համերգների վերաբերյալ, որոնք տեղ են ունենալու, եթե ես չեմ սխալվում, ապրիլին եւ մայիսին կան համերգներ, մի քիչ մանրամասնես։ Ես ինչ էստեղ եմ, հաճախակի են լինում համերգներ, որ իմանում են էստեղ եմ ապրում, ինձ առաջարկում են, եւ շատ ճիշտ է։ Մասնակցություն եմ ունեցել մի քանի համերգների, առաջիկայում էլ ապրիլի 5-ին Գագիկ Գինոսյանի հիշատակի նվիրված երեկոյ է լինելու սթեյջում, հրավիրում եմ բոլոր մեր հայրենակիցներին մասնակցելու, եւ մայիսի 31-ին Ռազմիկ Բաղդասարյանի համերգն է լինելու, որտեղ հատուկ հյուրերից մեկը ես եմ լինելու եւ մի քանի երգով ներկայանալու եմ AGBU սրահում։ Շատ լավ, այնպես որ այո, եթե ցանկանում եք, առաջիկա համերգները դեռ սրանք են։ Դե հետո արդեն բնականաբար արդեն տեսահոլովակները կվերջացնես եւ արդեն քո իհարկե ես կարծում եմ ինչու ոչ, մենահամերգը անպայման տեղի կունենա։ Առաջ աստված, այո։ Ամբողջ դա կլինի։ Դա կլինի, որովհետև կարծում եմ բոլոր նախադրյալները կան։ Կան հրաշալի երգեր, կան լավ ստեղծագործություններ, կա շատ լավ թիմ, ամուսին կողքը, ստեղծագործող երաժիշտ, այնպես որ կարծում եմ անպայման շատ շուտով ինչու ոչ արդեն նաև կոմենահամերգը մենք բոլորս կդիտենք։ Եվա ջան, եւ մեր հաղորդման ավարտին մի փոքրիկ անակնկալ։ Անակնկալ, որը դու կարծում ես պայն չգիտես, ինչի մասին է խոսքը գնում,
Եվ միշտ սովորաբար միշտ մեր հյուրերին, երգիչ-երգչուհիներին միշտ խնդրում ենք, որպեսզի մի գեղեցիկ կատարում նրանք կատարեն եւ նոր ավարտենք այսօրվա մեր թողարկումը։ Ճիշտն ասած, արդեն խոսեցիր այդ երգի մասին, որը մենք ուզում ենք, որ դու երգեիր, խոսքը իմ հին նոր Հայաստանի մասին է, մի հրաշալի երգ, իրոք, եւ անպայման ուզում ենք դա, որովհետեւ նախ դա քո ստեղծագործությունն է, եւ բարերն ես գրել, եւ երաժշտությունը դա առաջերտին իհարկե կցանկանայինք, որպեսզի լսենք եւ շատ մի քիչ լավատեսությամբ լցվենք այդ ամենը, որովհետեւ կարծում եմ երգում կա ամեն ինչ, այդ լավատեսությունը կա, լավատեսությունը դեպի առաջ, եւ այդ ամենը կարծում եմ հիմա մենք բոլորս եւս մեկ անգամ սիրով կլսենք, եւ նաեւ ինձ համար կա շատ հոգեհարազատ բան, որովհետեւ ես առհասարակ այն ամենայն հինը, մանկությունը, հին Հայաստանը, հին Երևանը մի շատ եմ սիրում, սիրում եմ ինչ օրս, դրա համար նույնպես այդ ամենը կա, եւ այսպես դրա համար այսպես որոշեցինք, որ այսօր այդ երգը երգես, դեմ չես լինի։ Մեծ սիրո։ Ես խնդրեմ դու պատրաստվի, որովհետեւ մի քիչ դժվար է, որովհետեւ անպատրաստ, բայց ամենեն դեպս դու պատրաստվի, իսկ մինչ այդ ես սիրով սիրել երաժշտատիտողներ եւս մեկ անգամ ուզում եմ ներկасնել մեր նախագծի գործընկերներին։ Եվ այսպես Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center-ը։ Եթե ձեր շրջապատում կան մարդիկ կամ հենց դուք ունեք վնասակար սովորություններ, ապա այս կազմակերպությունը, որտեղ աշխատում են շատ պրոֆեսիոնալներ, երկար տարիներ աշխատում են պրոֆեսիոնալներ եւ շատ-շատ մարդկանց օգնել են այս հարցում, ապա անպայման դիմեք այս ընկերությունը, որտեղ ձեզ կօգնեն։ 911 Detox Center, հեռախոսամանը 409-9911։ Մեր նախագծի գործընկերն է Funny House ընկերությունը։ Կազմակերպությունը ձեզ առաջարկում է Las Vegas-ում հարմարավետ մի շքեղ տուն ամեն ինչով, ինչ ուզեք, մեջը կա այսպես։ Կարճաժամկետ, այնպես որ կարճաժամկետ բնակվելու համար, եթե ցանկանում եք գնալ Las Vegas եւ չգիտեք որտեղ այսպես մի քանի օր անցկացնել, ապա Funny House ընկերությունը հենց այն կազմակերպությունն է, որը ձեզ կառաջարկի այդ հարմարավետ տունը բոլոր հարմարություններով։ Բացի դրանից ձեզ անվճար կհասցնի Los Angeles-ից Las Vegas, հետո Las Vegas-ից կհասցնի հետ Los Angeles, եւ նաեւ գործում են շատ այսպես սուպեր զեղչեր հենց հիմա, հենց այս պահին, այնպես որ շտապեք անպայման։ Իդեպ Եվա ջան, ես քեզ նույնպես ուզում եմ Funny House ընկերության այս տամ քեզ, եթե ցանկանում եք դիմել Las Vegas, ապա անպայման Ռոմայդ կապ, Ռոմայդ միասին գնում եք Las Vegas, տեղը կա մնալու։ Ահա, շնորհակալություն մեր գործընկերենին, եւ հիշեցնեմ, այո, հեռախոսամարը անպայման 747-231-77-14։ Եվա ջան, պատրաստ ենք։ Այո, պատրաստ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, հենց այս պահին MJTV ուղիղ եթերում հրաշալի երգ, հրաշալի երգչուհի Եվա Եգանյան, իմ հին նոր Հայաստան, վայելենք մի քանի րոպե այս հրաշալի երգը Եվայի կատարմամբ։ Խնդրաշալի ստեղծագործություն, ես ուզում եմ քեզ շնորհավորել, որովհետև իրոք լավատեսությամբ կարծում եմ սա պետք է, անպայման մեզ պետք է։ Շնորհակալ եմ քեզ անչափ այսօրվա մեր երեկոյի համար, եւ ամենավերջում հաշվառնելով, որ ընդամենը մի քանի օրից ապրիլի 3-ին Եվա Եգանյան ծննդյան տարեդարձն է, ճիշտ ասած սովորաբար չեն շնորհավորում նախապես, բայց մենք խախտենք այսօր այդ ավանդույթը, եւ թող այսօր մենք առաջինը այս տարի մենք ենք քեզ շնորհավորում ծննդյան օրվա արդի։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Դեք սպասենք նոր պրեմիերաներով մեր տաղավարում, իհարկե սիրով երբ նոր երգեր, նոր համերգներով, միշտ սիրով կսպասենք քեզ մեր մոտ նորություններով։ Անչափ շնորհակալ եմ։ Շատ լավ։ Սիրելի հեռուստադիտողներիս, մենք արդեն հանդիպենք հաջորդ 5-7-ի 22:30 MJTV ուղիղ եթերում։ Առողջ եղեք։ Նախագծի հովանավոր Funny House։ Սա են իրական պատկերը լավ ժամանակ անցկացնելու համար։ Օրավարձով է տրվում Las Vegas-ում գտնվող այս հիանալի առանձնատունը։ Կատարյալ հանգստի համար այստեղ կա ամեն մի հնարավորություն։ Los Angeles-ից Vegas եւ հետադարձ տեղափոխումն անվճար է։ Ինչպես նաև հենց այս պահին գործում են սուպեր զեղչեր։ Հեռախոս 747-231-77-14։ Վայելեք ձեր ժամանակը։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։